Ողջույն, Armenia TV եթերում աշխարհի ամերով ծրագիրն է եւ ես անհավանական Աֆրիկայում եմ։ Խորհուրդ եմ տա փոխելալիքը լինելու է շատ հետաքրքիր։ Այս ծրագրում ես հայտնվելու եմ մի գյուղում, որը ուշադրություն չունի զուգարան։ Հենց այս գյուղի բնակիչների հետ բացահայտելու եմ նաև նրանց դեմքերը զարդարելու արվեստի դաժան նրբությունները։ Ու վերջում եմ որպես տանջանքներից փոխհատուցում իբր մի համեղ ուտեստ եմ պատրաստելու։ Մեծ հարց է, փոխհատուցում էր դա, թե նոր տանջանք։ Գիտեք, առասարակ Ուգանդան համարել շատ զարգացած երկիր ես իհարկե չեմ կարող, սակայն մայրաքաղաքում կան թաղամասեր, որոնք բավականին ժամանակակից են, այսինքն այնտեղ կան շատ եւ շատ բիզնես կենտրոններ, տարբեր ակումբներ զվարճանքների համար եւ այլն, սակայն իրականում զբոսաշրջիկին այդ ամենը հետաքրքիր չէ։ Երկրին ծանոթանալու համար պետք է անպայման այցելել տեղի գյուղ, տեսնել ինչպես են մարդիկ ապրում, այսինքն անել այն ամենը, ինչ ես սիրում եմ անել, ուստի տեսնում եմ արդեն ծանոթիս, ով սպասում է ինձ, միանգամից սկսեմ ծանոթությունս այս գյուղի հետ։ Շարունակում եմ ուսումնասիրել Աֆրիկան իր ամենահետաքրքիր ու խորհրդավոր անկյուններով։ Տեսնում եք, չէ, թե ինչ համաչափ ու գեղեցիկ բաժանումներ են արված։ Ասես փոքրիկ դղյակներ լինեն, որոնք մեկը մյուսից բաժանված են ուղղակի քարե կամ ծղոտե ցանկապատներով։ Ամենահետաքրքիրը, ինչն ինձ իսկապես ապշեցրեց այս գյուղում, մարդկանց դեմքերը նախշազարդելու գործընթացն ու ավանդույթն է։ Սա մի քիչ դաժան, բայց միևնույն ժամանակ շատ հետաքրքիր պատմություն է։ Այս մասին իհարկե շուտով։ Բնակիչներն այստեղ, ինչպես ամբողջ Աֆրիկայում, անպայման վառ հագուստ են կրում։ Միշտ ժպտում են եւ բնականաբար իմ կողքից չեն հեռանում, որովհետեւ իրենց աշխարհում ես անհասկանալի երևույթ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, հիգիենայի ու մաքրության մասին անգամ խոսել չեմ ուզում։ Բայց դե ինչ արած, պետք է ամեն բան ներկայացնել այնպես, ինչպես կա։ Ողջույն, հանդիպեցինք, ինչպես ես։ Լավ եմ, բարով ես եկել։ Եկալ եմ, հայտնվել եմ այստեղի Ուգանդայի ամենամեծ գյուղում, ավելի մեծ գյուղ ուղղակի այս երկրում չկա։ Ասա որտեղ ենք հենց հիմա։ Հիմա քեզ կպատմեմ ու կներկայացնեմ ամեն բան, բայց սկզբում շատ կարևոր մի բան պիտի ասեմ, որ հետո ինձանից չնեղանաս։ Խնդրում եմ քայլելիս զգույշ եւ ուշադիր եղիր, որովհետեւ մենք չունենք հարմարեցված պետքարաններ։ Ամեն քայլափոխի կարող ես տհաճ իրավիճակում հայտնվել, քանի որ մարդիկ իրենց բնական կարիքները հոգում են, որտեղ պատահի։ Այսինքն մեկ րոպե, այսինքն ոչ մի տանը չկա։ Ոչ մի տանն էլ չես գտնելու զուգարան։ Այն ինչի մասին ասում եմ քեզ, լրիվ սովորական երևույթ է։ Դե ուրեմն պետք է շատ զգուշ քայլել։ Գիտես, հիմա արի սկսենք ծանոթությունը գյուղի հետ, սակայն ինձ շատ հետաքրքիր է։ Մեկ րոպե, մի վախեցեք, ես չեմ կծում։ Այ կմոտենաս, կասես ինչ նախշեր են, ես արդեն հենց մուտք գործեցի գյուղ, տեսա այս նախշերը կանանց եւ տղամարդկանց դեմքին։ Այո, ճիշտ նկատեցիր, որ մեր գյուղում գրեթե բոլորի դեմքը նման նախշազարդերով է պատված։ Սա մեր ցեղախմբի առանձնահատկություններից է։ Մենք ահա այս նախշերով զարդարում ենք դեմքը, որովհետև այստեղ դա շատ նորաձև, գեղեցիկ ու գրավիչ է համարվում։ Որքան շատ նախշված լինի դեմքդ, այնքան ավելի հետաքրքիր ու գրավիչ կլինես հակառակ սեռի ներկայացուցիչների մոտ։ Նախշերը բավական ցավոտ գործընթացի արդյունքում են ստացվում։ Բայց ինչպես են անում, այսպես ծակում են ցավոտ, չէ՞ որտեվ այստեղ ես վստահ եմ ոչ մի հիվանդանոց, ոչ մի այսպես բժշկական աջակցություն չկա։ Ինչպես իրենք հենց այդպես ծակելով գեղեցկացնում են իրենց։
Այո, ճիշտ ես ասում, հիվանդանոց ու բժիշկներ մոտակայքում հեշտությամբ չես գտնի, բայց դե քանի որ այս մշակույթը դարեր շարունակ տարածված է այստեղ ու փոխանցվում է սերնդեսերունդ, ցանկացած մարդ գիտի այն անել։ Նրանք այնպես են կտրատում դեմքը, որ առողջությանն ու կյանքին վտանգ չսպառնա։ Մենք այստեղ ունենք հատուկ կանայք, ովքեր զբաղվում են դրանով։ Այստեղ ընդունված չէ վճարել այդ ծառայության համար։ Փոխարենը նման արվեստով զբաղվող կանանց նվերներ կամ ուտելիք ենք տալիս, ինչի դիմաց էլ նրանք դեմքդ այսպես նախշում են։ Կամ կտրատում են սովորական սրիչներով, կամ էլ ահա հիմա քեզ ցույց կտամ այս կողմում մի բույս է աճում։ Եկ այս կողմ։ Տես, ահա այս բույսի փշերը շատ սուր են։ Այ եթե ձեռքի տակ սրիչ չկա, իսկ նման բան մեր կողմերում հաճախ է լինում։ Այնպես չէ, որ կան խանութներ, որտեղից ամեն րոպե կարող ես ուզածդ ձեռք բերել։ Այ նման դեպքում օգնության են հասնում այս փշերը։ Տես, դրանք այսպես մտցնում են մաշկի տակ, ծակում այնպես, որ արյուն գա, որովհետև դրանով կտրում են մաշկը։ Հետո նկարում են այն նախշերը, որը ուզում են։ Այսինքն, ամբողջ դեմքը ծածկվում է մանր ծակծկված հատվածներով։ Որպեսի այդ սպիերը խորը հետ թողնեն, բայց եւ վարակի պատճառ չդառնան, դեմքը լվանում են կովի մեզով։ Այո, տհաճ է հնչում, բայց արդեն անվտանգ է։ Մեզը տարածում են դեմքով մեկ ու լավ քսում են դեմքին ու այդպես թողնում։ Մոտ 2-3 շաբաթ անց վերքերը լավանում են, իսկ հետքերը մնում են դեմքին։ Եվ ահա դու ունես գեղեցիկ ու նախշազարդ դեմք մի ամբողջ կյանքի համար։ Դե մեզ մոտ մեր երկրում որևէ մի աղջիկ իհարկե ավելի գեղեցիկ լինելու համար այդ քայլին չէր գնա, բայց այստեղ Աֆրիկայում, ինչպես տեսնում եք, այս գյուղում կոնկրետ աղջիկները նման կերպ գեղեցկանում են։ Ես միայն ուզում եմ ասել, որ այս փշերը շատ սուր են, այսպես կարծես ասեղ լինեն, եւ ես պատկերացնում եմ ինչ ցավ են ապրում աղջիկները այսպես դեմքին նախշեր անելու ընթացքում։ Իհարկե զարմացած եմ ամեն ինչից ինչ դու պատմեցիր։ Լավ, արի շարժվենք առաջ, գնանք գյուղ, ես կարծում եմ այս գյուղը դեռ շատ եւ շատ ինձ կզարմացնի։ Միայն մի պահ պատկերացրեք, որ օրինակ մեզ մոտ Հայաստանում որևէ տեղ տեսնեիք սևամորթ մի աղջիկ, ով գլխին փայտերի մի ամբողջ կապ է տեղափոխում։ Անգամ պատկերացնելն է դժվար։ Իսկ այստեղ սա երեխաների ու կանանց սովորական առօրյան է։ Ամենածանր գործը հենց նրանք են անում։ Եթե պետք է փայտ են տեղափոխում, եթե պետք է ծանր դույլեր։ Հենց այսպես էլ ապրում են իրենց սիրած գյուղում։ Գիտես ինչն է ինձ հետաքրքիր, այ աղջիկները նախշեր են անում դեմքի վրա, հա, ինչ որ այսպես դիմանում են այդ ցավերին, որպեսզի դուր գան տղաներին։ Ինձ հետաքրքիր տղաները ինչ պետք է անեն, որ դուր գան շատ եւ շատ այստեղի բնակչուհիներին, այստեղի աղջիկներին։ Ով ասաց, որ միայն աղջիկներն են անում այդ նախշերը։ Տես, տղայի դեմքը եւս ամբողջովին այս նախշերով է պատված։ Այս առումով սեռական սահմանափակումներ չունենք։ Ահա, տեսեք, սիրելի հեռուստադիտողներ, կրկին այսպես ամբողջ դեմքով մեկ այս նախշեր, ասեմ, չգիտեմ նույնիսկ ինչպես անվանել, սպիեր, որոնք դարձել են գեղեցիկ իրենց պատկերացմամբ։ Կասեք ինչի համար են հենց դեմքին անում այս ամենը, որտեվ ես տեսնում եմ կարծես ձեռքերին, ոտքերին, առհասարակ երևի թե մարմնի վրա նման նախշեր չկան։ Դա շատ սովորական ու պարզ բացատրություն ունի։ Դեմքն առաջինն է, ինչ տեսնում ես։ Ինչի վրա ուշադրություն ես դարձնում, երբ հանդիպում ես մարդում։ Հետևաբար միանգամից պետք է դեմքը նախշել, որ աչքի ընկնի եւ ուշադրություն գրավի։ Հատկապես ճամփորդելիս այնքան կարևոր է ամեն մի մանրուք։ Դե իսկ երբ խոսքը շոկ ու անապատային աֆրիկյան ճամփորդության մասին է, ամեն բան ավելի է լրջանում։ Այստեղ ջուրը փրկություն է, հատկապես հայրենիքի ամենաբարձր լեռներից բխող ամենամաքուր ջուրը։ Ռեր ջուրն իմ փրկությունն է այստեղ։ Այն մաքրամաքուր է, չի ենթարկվում մշակման, հարուստ է բնական տարրերով եւ մեզ է հասնում ուղիղ բնությունից։ Արդեն չեմ էլ պատկերացնում ճանապարհորդությունս առանց ռեերի։ Որոշեցի քեզ բերել այստեղ, ովքեր ուզում են նախշել իրենց դեմքը։ Պատրաստ ես, չէ՞, ներկա գտնվել այդ գործընթացին։ Իսկապես ամբողջ process-ը հիմա կարող եմ տեսնել։
Այո, հենց հիմա կտեսնես։ Դե սիրելի հեռուստադիտողներ, սրտից թույլ մարդկանց մի քանի րոպեով խորհուրդ եմ տալիս փակել աչքերը եւ հետո նոր շարունակել հետեւել ծրագրին, իսկ ովքեր հետաքրքրված են ինձ նման ուզում են անպայման տեսնել այդ ամենը, ուրեմն մնացեք ինձ հետ միասին։ Դե ինչ, որպեսզի կանանց ու տղամարդկանց դեմքերը պատվեն բնական նախշերով, նրանք մաշկը տարբեր հատվածներում կտրատում են։ Սրիչով։ Հետո հենց այդ արյունը դադարում է հոսել, հատուկ ծղոտի կտորներով, այսպես ասած ֆիքսում են այդ հատվածը, որ սպին հանկարծ չկորչի։ Այսինքն այդ հատվածը մի փոքր փքվի ու ամրանա։ Հենց այս տարբերակով էլ ամբողջ դեմքը ծակծկում են։ Շատ ցավոտ ու տհաճ գործընթացի արդյունքում դեմքը նախշազարդվում է։ Սա ասես դաջվածք լինի, որովհետև ամբողջ կյանքում այդ ամենը նրանց ուղեկցելու է։ Հիմա պետք է ավելորդ արյունը թողնեն հոսի, իսկ հետո արդեն կովի մեզը կքսեն, վերքը լավանալուց հետո սպին չանհետանա։ Գիտես ինչն է սարսափելի ու ինձ համար անհասկանալին, այսպես ծակ է արվել, այսինքն արյուն է գալիս բնականաբար, բայց այսպես փոշոտ կեղտոտ շորով վերցնում ծածկում է, ես չեմ հասկանում, այդ ոնց է լինում, որ այստեղ ոչ ոք օրինակ արյան վարակում չի ստանում եւ նույնիսկ բժշկի դիմելու կարիք չի լինում, որտեղ այստեղ ոնց տեսնում եք ոչ հիվանդանոց, ոչ բժիշկ չկա։ Ես հասկանում եմ, որ դա քեզ համար շատ անհասկանալի ու տարօրինակ է։ Արդեն դարեր շարունակ այս նույն տարբերակով մարդիկ նախշեր են անում իրենց դեմքին ու ոչ մի լուրջ հետևանքներ դա չի թողնում առողջության վրա։ Բժիշկ պետք չի, որովհետև եթե դեմքը կտրատելուց հետո մարդը գնա բժշկի մոտ, նա այնպիսի դեղեր ու քսուկներ կօգտագործի, որ վերքը կանհետանա։ Դե իսկ կովի մեզն էլ մնացած խնդիրներն են լուծում։ Կարծում եմ այս երկրում Աֆրիկայում առասարակ մարդիկ շատ նման են հնդիկներին։ Հնդկաստանում ամեն բան կառուցված է հավատի վրա, այսինքն դու պետք է հավատաս, որ չես վարակվի, չես հիվանդանա եւ հետո ինչպես նշեց իմ ընկերը, որ այդ ամենը արվում է գեղեցկանալու համար, իսկ հանուն դրա այստեղ հավատացեք կանայք նույնիսկ այս տարիքում պատրաստ են ամեն քայլի։ Անկախ ամեն ինչից միևնույն է, նրանք անհոգ են ու երջանիկ, ստեղծել են իրենց փոքրիկ աշխարհը, ապրում են սովորական կենցաղով, ճանապարհի եզրին վաճառում ուտելիքներ, հանգստանում տներից տվերում, դեմքերը կտրատում գեղեցիկ Երևանու համար։ Հիմա այս տղան կրում է այսպես տիպիկ կարամոջայի բնակչի հագուստ, հա, ինչպես այս պապիկը եւս, ինչպես տեսնում եք, սիրելի հեռուստադիտողներ։ Բարև։ Այո, սա հենց կարամոջայի ոճն է եւ որ ամենակարևորն է, յուրաքանչյուր տղամարդ իր հետ կրում է այսպիսի փոքրիկ աթոռներ։ Ինչ են անում իրենք, երբ տանից դուրս են գալիս, որտեղ հոգնում են, այսպես դնում են եւ այսպես տեղավորվում, հանգստանում են մի քանի րոպե, հետո նորից վերցնում աթոռը ու շարունակում իրենց ճանապարհը գյուղով մեկ։ Այո, ինչպես արդեն ճիշտ նկատեցիր ու պատմեցիր, այստեղ բոլորն իրենց աթոռակներով են շրջում։ Հիմա քեզ բացատրեմ, թե ինչու։ Եթե դու կարամոջայում ես, անգամ եթե դու զբոսաշրջիկ ես կամ հյուր, միևնույնն է, ավելի լավ է սեփական աթոռով գաս, որովհետև ընդհանրապես ոչ ոք իր աթոռակը քեզ չի տալու։ Ճանապարհներն այստեղ երկար են, դու անընդհատ քայլում ես։ Հետևաբար դու պետք է միշտ ունենաս քո աթոռը։ Ոչ ոք չի տալու քեզ իր աթոռը, անգամ եթե հոգնատան չլինես։ Սիրելի հեռուստադիտողներ, սիրով ձեզ եմ ներկայացնում Բանդիվան կաթ ընկերությանը։ Ես վստահ եմ ձեզանից շատ-շատերը ամեն օր տարբեր խանութներից գնում են հենց Բանդիվան կաթի կաթնամթերքը եւ իհարկե պանրի մեծ տեսականիից որևէ մեկը։ Ես ուզում եմ միայն ավելացնել, որ Բանդիվան կաթ ընկերության արտադրանքը պատրաստվում է սեփական ֆերմայի կովերի կաթից։ Հենց դրա համար դրանք միշտ այդքան թարմ են եւ շատ համեղ։ Չմոռանամ նշել, որ մի շարք սուպերմարկետներում դուք նախապես կարող եք համտեսել ապրանքներից, որը ցանկանաք եւ հետո նոր գնել։ Այնպես որ բոլորին միանշանակ խորհուրդ եմ տալիս Բանդիվան կաթ ընկերության արտադրանքը։
Գիտես, տեսնում եմ սա գլխավոր ճանապարհն է ու աջ ու ձախ կողմերում արդեն տներն են։ Իհարկե պարտադիր մտնենք ներս, տեսնենք ինչպես են ապրում տեղի բնակիչները։ Այ միանգամից գիտես ինչ հարց ծագեց, հաճախ եմ նկատել, բայց երբևիցե առիթ չի եղել հարցնելու։ Ինչու են մուտքերը դեպի տներ միշտ այսքան նեղ, կարճ ու փոքր, այսինքն պետք է այսպես կռանալ նոր, այսպես դժվարությամբ մտնել ներս։ Ինչու։ Դու անընդհատ մոռանում ես, որ այստեղ չկան գոմեր, կապանքներ կամ վանդակներ, իսկ սա նշանակում է, որ օրինակ կովը կարող է հանգիստ գալ ու մտնել քո տան դռնից ներս։ Այ նման անհարմարություններից խուսափելու համար էլ մարդիկ իրենց տան դռները նեղ ու ցածր են սարքում, որ ոչ մի կենդանի չմտնի ներս։ Պարզ է, չէ, որ այստեղից ոչ մի կով կամ այլ կենդանի ուղակի չի անցնի։ Փաստորեն ամեն ինչ նախապես այսպես մտածված է։ Դե արի ներս մտնենք։ Մտնենք։ Ահա այսպես։ Մի քիչ կռացիր ու մտանք։ Պատկերացնում եք, օրվա մեջ 10 անգամ պետք է տանից դուրս գալ ու գալ հենց այս ոճով։ Արև։ Ահա, մենք արդեն այստեղ ենք ներսում, նորից տեսնում եմ նախշերը, հա, ինչ-որ հատուկ դիզայնով, այսպես, այսինքն բոլոր աղջիկները ու կանայք այստեղ գեղեցիկ են։ Սա ինչ է, կասես, այսպես երկաթե, սա ինչ է, մազերի համար է։ Այո, մազերի համար, այսպես ենք անում։ Սանրն է, հա։ Հասկացա, հայ։ Ահա, երկաթե սանր երբևիցե չէի տեսել, անցնենք ներս տեսեք ինչպես են նրանք ապրում։ Տարբեր տներ են աջ ու ձախ կողմերում, անցնենք այս կողմ։ Ահա, դե ասա ինձ, սա տան բակն է, այնտեղ խարույկ են անում, դա նշանակում է սա խոհանոցն է, կենդանիներին եւս փոքրիկ պահում են այստեղ, թե ոչ։ Այո, ինչպես արդեն նշեցի, ամեն բան պարզ ու հասարակ է։ Սա բակն է, այնտեղ խոհանոցն է, ինչպես դուք եք ասում։ Ինչպես տեսար, այստեղ ամեն բակում մի քանի տնակ է, այսինքն այստեղ ոչ թե մեկ, այլ մի քանի ընտանիք է ապրում։ Կենդանիներին, եթե դրանք շատ փոքր են, իհարկե կարելի է մտնել այս բակեր։ Ասեմ քեզ, որ ընտանիքների ամբողջ օրը անցնում է դրսում։ Ամեն երեկո բոլորով հավաքվում են այստեղ, նստում, ասում-խոսում ծիծաղում են։ Հայրիկը կենտրոնում է, կինը կամ կանայք շրջապատում են նրան, իսկ երեխաներն էլ ով որտեղ պատահի նստում է։ Մի քիչ խոսում են, մինչև մութն ընկնի ու գնում են քնելու։ Իհարկե հոսանք այստեղ որպես այդպեսին չկա։ Չէ, դե ինչ հոսանք, իհարկե չկա։ Գիտեք ինձ ինչ է հետաքրքիր, այստեղ ճաշատեսակների մեծ տեսականի կա, այսինքն ամեն օր կարող են ինչ-որ մի նոր բան պատրաստել, թե ամեն օր տարիներ շարունակ պատրաստում են մեկ կերակուր։ Դե չէ, տարբեր բաներ ենք եփում։ Նույն մսից ու կարտոֆիլից կարելի է 10 բան պատրաստել։ Իրականում տարբեր բաներ են պատրաստում։ Այս կողմերում բանջարեղեն է աճում։ Միս կա, ամեն ինչ էլ դնում են կրակին։ 1-2 համեմունք ավելացնում ու պատրաստում։ Ինչպես տեսնում ես, լայնարձակ դաշտեր են, որտեղ ամեն բան էլ աճում է։ Իսկ ինչպես աղջիկն ասաց արդեն, հացի դեպքում ոչ մի տարբերություն։ Մի տեսակի հաց գիտեն թխել։ Դա էլ թխում են ամեն օր մեծ քանակությամբ։ Սա այն փշերն են, որ աճում են նման տափաստանային վայրերում։ Դրանցից շատ կա այս կողմերում։ Հիմա մեկը կոտրեմ ցույց տամ, թե ինչպես ենք անում եւ դու էլ կուտես։ Ընկույզի պես մի բան է, բայց շատ համեղ է։ Տես, ահա այս միջուկի մասին է խոսքը։ Համտեսիր դու էլ կհամոզվես, որ շատ համեղ է, բայց դա ոչ միայն հում են ուտում, այլև կարելի է օրինակ լավ եռացող ջրի մեջ դնել, այդպես եւս հետաքրքիր բան է ստացվում։ Իսկ ասես այս փոքրիկ տանը քանի հոգի ապրում։ Դա մեր տունն է։ 8 հոգով ենք ապրում։ Իսկ ոնց հասկացա ամուսնական զույգ է, միակ կինն է, թե նա եւս կանայք ունի։ Ոչ, 3 կին ունեմ։ 3։ Այսինքն մի կինը երեխաների հետ ապրում է այս տանը, մյուս կինը երեխաների հետ այլ տանը, հա, թե բոլոր 3 կանայք երեխաների հետ այստեղ են ապրում։ Չէ, դե բոլորն իրար հետ ոնց կապրեն։ Այն ամուսինը, որը մեկից ավել կին ունի, մեծ բակում մի քանի տնակ է կառուցում, որ ամեն կինն իր երեխաներով ապրի մի տան մեջ։ Ինչպես է որոշում այդ օրը ում տանն է գիշերելու։
ամուսինը։ Շատ կին ունենալը լուրջ գլխացավանք է։ Այնպես ես անում, որ նրանցից ոչ մեկը դժգոհ չմնա կամ կռիվներ չսարքի։ Դրա համար էլ հերթափոխով բոլորի տանն էլ լինում եմ։ Շատ լավ, եկեք մտնենք ներս, հա, տեսենք ինչ կա տանը։ Աստված իմ, ես նորից նույն կերպ պետքա մտնեմ տուն, հետո նույն կերպ պետքա դու դուրս գամ կներես։ Ահա։ Անցեք, տանտերերը առաջինն են, ու այսպես ամեն անգամ, միայն պատկերացրեք, ահա։ Սիրելի կանայք, ես վստահ եմ, որ ձեր ամենօրյա գնումների ցանկում իր ուրույն տեղն է արդեն գտել Ռակմակ ընկերության պահածոներից որևէ մեկը, որովհետև դրանք շատ համեղ են։ Այստեղ Աֆրիկայում այս պահին սեղանին ինձ մոտ դրված են Ռակմակ ընկերության պահածոների մեծ տեսականուց ընդամենը մի քանիսը։ Խորհուրդ եմ տալիս բոլորին Ռակմակ ընկերության պահածոները, որովհետև դրանք շատ համեղ են։ Այ աստվածի մեզ ոնց եմ ես ներս մտնելու ես։ Ահա, և տունը։ Ահա այն տղամարդու կինն ու երեխաներն են, որովհետև հիմա նրանց տանն ենք։ Առհասարակ Կարամոջայում տները պատրաստում են խոտից, ցախերից ու ծղոտներից։ Վերև որ նայես ինքդ կհամոզվես։ Նաև բնականաբար կավն են օգտագործում որպես շինանյութ։ Մի հետաքրքիր փաստ էլ ասեմ, որ քեզ չզարմացնի։ Մեզ մոտ տները կառուցում են կանայք։ Իրականում տղամարդիկ միայն կտուրն են կապում, իսկ պատերը կառուցում են կանայք։ Դե իսկ հատակն էլ արդեն հող է կամ ավազ։ Շատ բան չեմ կարող պատմել Կարամոջայի տների մասին։ Սա միջին վիճակագրական տուն է, ու մնացածն էլ առանձնապես չեն տարբերվելու։ Քնում ենք կովի կաշվի վրա, այսինքն որպես այդպիսին մահճակալ չունենք։ Ահա այսպես կաշին փռում են գետնին, վրան ինչ-որ կտորներ լցնում, որ ավելի փափուկ լինի, եւ որևէ ծածկոցով ծածկվում։ Գիտեք, այս մասը այսպես ինձ հիշեցրեց, երբ որ տանը մահճակալ ենք, չէ, բացում քնելուց, նույն տպավորություններ։ Քանի որ այստեղ ներսում շունչս, որ այնքան եմ կտրվում, որտեղ այսպես շատ փոքր է տարածքը, ճնշող ու այդքան էլ լավ հոտ այստեղից չի գալիս, ես դուրս գամ տանից։ Դուրս գանք։ Կարամոջայի տները չեն տարբերվում իմ տեսած աֆրիկյան մյուս տներից։ Գուցե դրանք մի քիչ ավելի մեծ են, բայց ներսում միևնույն է նույն խառնաշփոթն է, անհասկանալի իրերը, անկողին է գետնին փռված եւ մթություն։ Այս մարդիկ պարզապես տանը ժամանակ չեն անցկացնում։ Նրանք միայն քնում են տան մեջ ու երբեմն էլ վատ եղանակից պատսպարվում։ Կասես այս տները ինչպես է կառուցում, այսինքն տղան ամուսնանում է, դրանից հետո կառուցում է նման տուն իր ընտանիքի համար, թե այսպես հայրական տներ են բոլորը, այսինքն ծնողները տալիս են տղային։ Չէ, ինչպես արդեն քեզ պատմեցի, տան կառուցելու գործում մեծ դեր ունի կինը, այնպես որ եթե անկեղծ, ուրեմն տուն փոխանցելուց մայրն է փոխանցում, ոչ թե հայրը, բայց ամեն դեպքում սովորաբար ժառանգաբար ոչինչ չի փոխանցվում։ Տղան ամուսնանում է, կնոջը բերում է նշված տարածք, մի քանի օր կինն ապրում է տղայի ծնողների հետ, հետո նրանք շուրջ բոլորից անհրաժեշտ շինանյութն են հավաքում ու մի քանի օրում կառուցում տունը, որովհետև ինչպես ինքդ համոզվեցիր, լուրջ պատրաստությունների մասին չէ խոսքը, ոչ հիմք են փորում, ոչ տեխնիկա տեղաշարժում հողի վրա։ Հասկանալի է։ Դե սիրելի հեռուստադիտողներ, հետաքրքիր է իհարկե շրջել գյուղով մեկ, արի հիմա անցնենք այն կողմ, առանձնանանք բոլորից մի 10 րոպե գոնե, որտեվ ուր գնում ենք այսպես 1000 երեխա, 2000 ծնող, տատիկներ, պապիկներ շրջում են ահա մեր կողքով։ Առաջարկում եմ գնանք նստենք հանգիստ վայելենք Royal Armenia-ի կապուչինոն, որից հետո իհարկե շարունակենք ծանոթությունը գյուղի հետ։ Ահա, շատ է լավ, իդեպ տեղա, հեսես ծառի տակ, հանգիստ, արևից հեռու, նույնիսկ առաջարկում եմ այս ահա փայտը բերենք այս կողմ, տեղավորվենք միասին։ Վերջապես մարդ չկա, Աֆրիկայում հազվադեպ ասենց բան լինում, որ մի 5 րոպե երեխաներ չեն գոռում, շուրջ բոլորը չեն հավաքվում։ Վայելենք Royal Armenia-ի
Պուչինոն, այսինքն կապուչինոն։ Սիրելի հեռուստադիտողներ, ես Ուգանդայի գյուղերից մեկում եմ, որտեղ տեղի բնակչուհիներից մեկը պատրաստելու է այսպես իրենց ազգային կերակուրներից մեկը, որը իրենք ուտում են այստեղ տանը եւ շատ հաճախ պատրաստում են ոչ միայն այս գյուղում, այլ առհասարակ շատ եւ շատ գյուղերում։ Բարև, ես Մարտինան եմ։ Մարտինա, Մարտինա, ինչ էլ գեղեցիկ անուն ունեք։ Նախ ինչ սկսենք պատրաստել, ուզում եմ ուշադրություն դարձնեք Մարտինայի երեսին, այսպես տեսեք այս նախշերը ամբողջությամբ։ Իհարկե դրանք տենց դժվար փուլեր անցնելուց հետո են այս տեսքը ստացել, իրենք այսպես ծակում են հատուկ սուր ասեղատի փշերի միջոցով, այսպես մի խոսքով դաժան երկար process է, բայց իրենց պատկերացմամբ սա շատ գեղեցիկ է եւ եթե կինը նման տեսք ունի, դա նշանակում է նա այսպես հանգիստ կարող է իրեն ամուսին գտնել եւ ամուսնանալ։ Չնայած որ իմ կողքը կանգնած կինը արդեն ինչպես հասկացաք ամուսնացած է եւ ես հենց նրա տանն էլ հիմա գտնվում եմ։ Ասացեք ինձ խնդրում եմ, ինչ ենք այսօր պատրաստելու։ Եկել ես իմ տուն, որ միասին պատրաստենք, շատ երկար չեմ պատմի։ Արի սկսենք պատրաստման գործընթացը ու կտեսնես։ Անուն չկա, սովորական բան է։ Շատ լավ, դե սկսենք պատրաստելը, իհարկե չեմ պատկասում այս պայմաններում ինչ ենք պատրաստելու, բայց դե իհարկե սկսենք, գնացինք։ Ամբողջը պետք է լցնեմ։ Սա փաստորեն ավելացեցին գեռացող ջրի մեջ, անverջ պետքա խառնենք, թե մեկ անգամ խառնելուց հետո պետք է սպասենք, երբ այն պատրաստ կլինի։ Մի տեսակ անիմաստ հարցեր ես տալիս, որ մի անգամ խառնես ու թողնես, այս ուժեղ կրակի վրա կվառվի ու մեզ առանց հացիկ թողնես։ Խառնի, քիչ հարցեր տուր։ Եկեք ես ձեզ օգնեմ, մի քանի վայրկյան տեսեք ջրի մեջ ու այսպիսի տեսք ունի արդեն հացը, որը պատրաստում ենք, դե շարունակեմ օգնել։ Խառնեմ այսպես, խառնեմ, ահա։ Տուրստեղ։ Ահա, դե ձեզ նման չեմ կարող իհարկե խառնել ու կապ չունի, որ թավան տաք է, դա ընդհանրապես չի էլ հուզում այս կնոջը։ Այս կողմում իհարկե հարևաններն են, այստեղ ինչ-որ շատ կարևոր աշխատանք է գնում, տունը տեղափոխում են մի հատվածից մյուս հատված, հարևաններից շատերը արդեն հավաքվել են, ասում են սպիտակամաշկ, ինչ-որ մարդ է եկել, ուզում է մեզ հետ համեղ ինչ-որ մի կերակուր պատրաստի, իհարկե համեղ կարծում եմ իրենց պատկերացմամբ, ես չեմ պատկերացնում ինչպես եմ այս ամենը ես հետո համտեսելու։ Շատ լավ, այստեղ ավարտեցինք, ծածկենք երևի թե։ Խորհուրդ եմ տալիս բոլորին վճարումները կատարել միմիայն American Express Gold քարտի միջոցով։ Կապ չունի դուք Հայաստանում եք, թե Հայաստանից դուրս, եւ կապ չունի առցանց եք վճարում, թե տեղում։ Կատարեք վճարումը այս քարտի օգնությամբ։ Եթե ցանկանում եք դառնալ American Express Gold քարտի քարտատեր, ուրեմն դիմեք Agba Bank կամ ուղղակի այցելեք Agba Bank-ի օֆիցիալ կայք եւ պատվիրեք այս քարտը առցանց։ Ահա, ինչ է սա։ Տես արդեն կրակից վերցնում ենք խմորանման զանգվածը, թողնում ենք արևի տակ, որ մի քիչ չորանա։ Հիմա ես ցույց եմ տալիս նախապես պատրաստած հատվածը, թե չէ այն մեկը դեռ կրակի վրա է։ Ահա, շատ լավ, դե եկեք դատարկենք։ Ահա։ Նայ, լավ պետք է հարվածենք ու անընդհատ, որ մի լավ մարիացնենք այս կտորները։ Քանի երեխա ունեք։
2 երեխա ունեմ արդեն, բայց ելի կունենամ։ Այո, 2։ Երկու։ Այս կողմում սիրելի հեռուստադիտողներ պատրաստ է։ Ես կարող եմ վառվի, խառնեմ ես ավելի լավ է։ Ահա, մի ներվայնացեք, ես կանեմ մի անհանգստացեք, դուք այդտեղ շարունակեք։ Ընդհանրապես սիրելի հեռուստադիտողներ, այստեղ այս գյուղերում Աֆրիկայի, դա կապ չունի Ուգանդան է, Եթովպիան է, Քենիան է, հիմնական կերակուրները բավական նման են մեկը մյուսին, եւ եթե օրինակ ես վաղը այցելեմ Քենիա, որևէ մի գյուղ ու սկսեմ նկարահանել ինչ են այնտեղ պատրաստում, հավատացեք, այն շատ նման կլինի հենց այն ամենին, ինչ հիմա պատրաստում եմ։ Ահա, իհարկե նման կերակուր զբոսաշրջիկները չեն հանդիպի, որովհետև հյուրանոցներում, որտեղ զբոսաշրջիկները կանգ են առնում, նման ուտելիքներ չեն պատրաստում։ Էլի խոսքով ընկար ու թողեցիր կրակի վրա։ Հերիք է, գթալով չես կարողանում։ Օգտագործիր ձեռքերդ, էդ էլ հո կարող ես։ Հա, բայց կվառվեմ, մատերս կվառվի, չեմ կարողանում։ Մենք ամեն օր սա անում ենք, չենք վառում, հենց դու պիտի վառվեիր։ Հիմա օգնեմ փայտերով տեղափոխենք այս կողմ։ Թող մի կողմ գնա, ես կանեմ, հա։ Ահա, ասում եմ, չէ։ Խնդրեմ, 10 րոպեա պատրաստվում եմ այսպես փայտերով վերցնել, մի րոպե։ Վերջ, սա պատրաստ է։ Քեզնից օգնող դուրս չի գա, դա պարզ է արդեն։ Ես չգիտեմ իհարկե այս process-ը քանի րոպե է շարունակվելու, բայց ամեն դեպքում տեսնում եմ, որ այնինչ լցրեցինք այստեղ բավական արդեն մանրացել է։ Ինչ ենք անում հիմա։ Բեր դատարկելու ենք։ Աստված իմ, ես ինչ ենք պատրաստում, ես չեմ պատկերացնում։ Ասա տեսնեմ շուտ ուտելու ես, թե իզուր եմ չարչարվում։ Գործ չարեցիր, գոնե կուտես։ Կուտեմ, խոստալ։ Թե էլի վախենում ես։ Ինչ-որ ագրեսիվ է այս կինը իմ հանդեպ։ Լցրու, շարունակենք։ Լավ, հիմա այս ամանը Տարտուր հարևանից, նրանից էի բերել։ Հասկացա, սա տանում եմ այն կողմ։ Հասկացա, կռիվ մի արեք։ Անեկումներ վերադարձնում եմ։ Սա վախում են ինձ, բոլորը վախենում են։ Սա ձեզ։ Մերսի շատ, մենք արդեն վերջացրեցինք մեր պատրաստման process-ը, վերցնում եմ սա։ Սա էլ եմ վերադարձնում։ Դուք տեսնում եք ինչ տոնով է ինքը խոսում։ Տարտուր, սա բեր, սա դիր էստեղ, պո։ Ինձ թվում է դուք էստան միակ հարսն եք, գիտեք, ընդհանրապես գիտեք, Աֆրիկայում տղամարդիկ 4-5 կին են ունենում, բայց այս կինը թույլ չի տա, որ մի հատ ուրիշ։ Լավ, հերիք է խոսես։ Վերցրու ավելը։ Ինչ ենք անում։ Ամեն ինչ պետք է ասեմ, այ քեզ բան։ Ասում էիր եկել եմ օգնելու, դե օգնիր տեսնեմ։ Նախ ուշադրություն դարձրեք ստեղ ինչ որ ջուր ավելացրեցին եւ ամբողջությամբ այսպիսի տեսք ունեցավ։ Գիտեք, մինչ այս կինը լվանում է այն ամեն ինչ քիչ առաջ պատրաստում ենք, ես ուզում եմ այս կողմում արդեն տեղադրել այն ամենը, ինչ նրան նվիրելու եմ այսօր, որպեսզի վաղը եւ օրեր շարունակ նա հնարավորություն ունենա այդ ամենը վայելելու։ Այսինքն ավելի շնորհիվ մաղում ենք այս ամենը։ Ահա։ Ես քեզ կօգնեմ։ Անհավատալի է այն ամենը, ինչ հիմա տեսնում եմ իհարկե։ Մեն պատկերացրեք, ցերեկը ավել, երեկոյան որպես ցանց։ Նորից ջուր ենք ավելացնում, երկրորդ անգամ ենք կարծես լվանում, նորից, ես կպահեմ։ Կարող ես այսպես պահել։ Այս կողմից, հասկացա։ Այդպես լավ է։ Այսպես։ Մենակ դու մի բարկացի, ես ամեն ինչ կանեմ։ Ջուրը պիտի լավ քամենք, որ հացը նորմալ թխենք, ջրհամ չլինի։
Սիրելի հեռուստադիտողներ, իհարկե դատարկած ձեռն ես չէի կարող գալ այս գյուղ եւ այս կինը համաձայնել էր պատրաստել այս կերակուրը ինձ համար, ուստի ես էլ նվերներով պետք է գայր, ուստի ուզում եմ նրան նվիրել Բանդիվան կատ ընկերության կատնամթերքը, ինչպես նաեւ պանրի տեսականին։ Եվ ուզում եմ հիշեցնել ձեզ եւս մեկ անգամ, որ Բանդիվան կատ ընկերության արտադրանքը պատրաստված է սեփական ֆերմայի կովերի կաթից։ Բացի դա, մի շարք սուպերմարկետներում դուք ունեք հնարավորություն նախապես փորձելու, համտեսելու այն ամեն ինչ ցանկանում եք գնել եւ հետո նոր այն գնել։ Այնպես որ բոլորի խորհուրդ եմ տալիս Բանդիվան կատ ընկերության արտադրանքը։ Եռացող ջրի մեջ ալյուր լցրեցինք, հետո արդեն չորացրած ալյուրը մարյացրեցինք։ Իսկ այն մեկը, որ ջրի վրա էր, մի քանի անգամ ավելի օգնությամբ քամեցինք։ Հիմա նաև հացի հետ ուտելու համար կաթնապուր ենք պատրաստելու։ Ահա, շատ լավ։ Մի քիչ համեմունքներ ենք լցնում, օրինակ կարող ենք սև պղպեղ լցնել, կամ կոճապղպեղ, դա շատ ենք օգտագործում։ Հետո մեր դաշտերի կանաչեղենն ենք մարյացնում, բայց անպայման չորացրած կանաչի պիտի օգտագործենք։ Հո, ես ինչ տաք էր։ Ահա, Այսպես տրորի մարյացրում։ լավն է։ Կեր մի կտոր։ Չէ, չեմ ուզում, ես մերսի։ Վերջ։ Հիմա սա լցնում ենք այդ կողմ։ Ահա։ Լավ, եթե համեմունք պետք է ավելացնենք, ինչ որ առաջարկում եմ արի սև համեղ Royal Armenia-ի պղպեղը ավելացնենք, այն կլինի մի քիչ կծվոտ, բայց շատ ավելի համեղ։ Ահա, այսպես։ Հիմա մի փոքր կավելացնենք, բացի դա կթողնեմ քեզ, որպեսզի վաղը մյուս օրը եւս ինչ պատրաստես անպայման այս համեղ պղպեղը օգտագործես։ Ահա, Royal Armenia-ի պղպեղը դնում եմ այն կողմում, որպեսզի ասացի արդեն, հետո կերակուր պատրաստելիս օգտագործես։ Աղ ավելացնեմ։ Հա, բա առանց աղ ոնց ենք ուտելու։ Մի քիչ էլ։ Լցրու, մի վախեցիր։ Բավական է։ Մի քիչ էլ։ Էլի։ Քանի որ այստեղ խայտարակ շոկ է, մեզ փրկության կգա ռեյրը։ Դուք ուղղակի չեք պատկերացնի ինչ շոկ աստեղ։ Վայելեք, հովացեք, նոր շարունակենք։ Լցնում ենք հացը և վրան լցնում ահա, սա այսպես և Սպասիր։ սպասում ահա և հացը սիրելի հեռուստադիտողներ այսպես տակ վիճակում սա դնեմ այստեղ Ինչ ենք անում հետո, արդեն ավելացնում ենք սա, հա, համեղա ստացվե։ Շատ համեղ է, մատներդ հետը կուտես։ Շատ լավ է։ Հիմա վրան լցնում ենք այս ապուրը։ Ահա։ Դե սիրելի հեռուստադիտողներ, ահա այն ամենը, ինչ այսօր պատրաստեցինք այս գյուղում, վստահ եմ բոլորդ հիմա բարձրաձայն ասում եք չուտես, այո, ես չեմ համտեսի, սա չեմ կարող, անկեղծ չեմ կարող ուտել, բայց ամեն դեպքում ուրախ եմ, որ եղավ հնարավորություն նկարահանելու ու ցույց տալու ձեզ։ Միգուցե շատ համեղ է, ես չգիտեմ, չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում ես այն չեմ ուտի։ Լավ, սա ձեզ եւ կարող եք իհարկե այս ամենը հյուրասիրել գյուղի բնակիչներին միասին ուտեք, իսկ այս պահին ես մի համեղ բան ձեզ կհյուրասիրեմ։
Գիտեք, դուք ինձ համար պատրաստեցիք այս կերակուրը, ես էլ ուզում եմ ձեզ հիմա հյուրասիրել Ռակմակ ընկերության խորոված բանջարեղենը, որը շատ համեղ է։ Ահա, այսպես։ Ահա։ Սա կհյուրասիրեք նաև երեխաներին, գյուղի բնակիչներին, ես ինձ հետ էլի ունեմ, այնպես որ կհյուրասիրեմ ձեզ։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, սա Աֆրիկան է, զարմանալ պետք չի, հետաքրքրությամբ շարունակում եմ ճանապարհորդությունս այս երկրում եւ վստահ եմ, որ դուք էլ հետաքրքրությամբ շարունակում եք հետևել իմ ճանապարհորդությանը։ Իսկ դուք տեղյակ եք, որ եթե American Express Gold քարտի քարտատեր եք, ուրեմն ունեք շատ եւ շատ առավելություններ։ Գիտեք, որ եթե դուք այս քարտի քարտատեր եք, ուրեմն ավտոմատ կերպ դուք եւ ձեր ընտանիքի անդամները ունեն բժշկական ապահովագրություն։ Տեղյակ եք արդյոք, որ եթե ճանապարհորդության ընթացքում թռիչքի ժամանակ տորում է ձեր ուղեբեռը, այդ ամենը ապահովագրված է։ Թռիչքը 5 ժամից ավել ուշացել է, ապահովագրված է։ Մի խոսքով, այս քարտը հրաշալի ընկեր է ճանապարհորդությունների ընթացքում, այնպես որ ձեզ առաջարկում եմ բոլոր վճարումները առհասարակ Հայաստանում եւ Հայաստանից դուրս կատարել միմիայն American Express Gold քարտի միջոցով, դիմել Ագբա բանկ, եթե այս քարտի քարտատեր չեք, եւ արագ դառնալ American Express Gold քարտի քարտատեր։ Իմ աֆրիկյան ճանապարհորդությունը շարունակվում է, այնպես որ չմոռանաք ինձ հետևել նաև հաջորդ շաբաթ Armenia TV եթերում, իսկ մինչ այդ գրեք ինձ Instagram-ում, Facebook-ում, TikTok-ում եւ YouTube-ում։ Առայժմ Հաջորդ ծրագրում ես այցելելու եմ Ուգանդայի ամենագեղեցիկ վայրը։ Տեղի բնակիչները այն անվանում են աշխարհի դրախտը։ Սիպիում եմ հայտնվելու, որտեղ տեսնելու եմ այս կողմերի ամենամեծ ջրվեժներից մեկը։ Դե իսկ հետո տեղավորվելու եմ տեղի լավագույն հյուրանոցներից մեկում։ Խոհարարը ինձ հետ միասին կպատրաստի Ուգանդայի ամենահամեղ կերակուրներից մեկը։